Ասում են առողջությունը որոշում է մտքերի մակարդակը, դա կարող ենք զգալ հենց մենք մեր իսկ օրինակով։ Բարի լույս։ Առողջ մտքերի եւ կարեւոր տեղեկությունների հարցում ձեր կողքին օրվա դեղատոմսեջն է։ Այսօր խոսելու ենք մի շատ տարածված խնդրի մասին, այն է պրեդիաբետ։ Իսկ թե ինչ է այն եւ ինչպես ազատվել այս խնդրից, բարձելու ենք իմ բժշկական կենտրոնի էնդոկրինոլոգ Աստղիկ Կարապետյանի հետ։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Բոլորը շատ լավ գիտենք, թե ինչքան տարածվածություն ունի դիաբետը առհասարակ եւ պրեդիաբետը եւս, կխնդրեմ ասեք, թե որն է պրեդիաբետը։ Շաքարային դիաբետին նախորդում է միշտ մի վիճակ, որը կոչվում է պրեդիաբետ։ Պրեդիաբետը ածխաջրատային նյութափոխանակության այն խանգարումն է, երբ դեռ չի առաջացել շաքարային դիաբետը, սակայն գլյուկոզային նորմաները բարձր են։ Պրեդիաբետը նյութափոխանակային այն խանգարումն է, երբ նորմալ գլյուկոզայի թվերը բարձր են, սակայն դեռ չի առաջացել շաքարային դիաբետ, ախտորոշումը չի դրվել, հիվանդությունը դեռ չի առաջացել։ Պրեդիաբետի ժամանակ մենք ունենում ենք շաքարի թվերը արյան մեջ 5.6-ից մինչև 6.9 մմ լիտր։ Առավոտյան քաղցած վիճակում, երբ մենք չափում ենք։ Այսինքն, երբ որևիցե անձ չափելով գլյուկոզան արյան մեջ հայտնաբերում է 5.6-ից 6.9 մմ լիտր, եւ գլյուկոզայի ցանկացած խանգարում, երբ արդեն ուտելուց հետո է կամ քաղցր ուտելուց հետո է բարձրանում նորման, դա արդեն բժիշկը կցուցի, ինչ պետք է կատարվի, ինչ հետազոտություններ, այս պարագայում կարող ենք ախտորոշել պրեդիաբետ։ Եվ այս ախտորոշումը դրվելով արդեն իսկ ամեն հնարավորություն ստեղծվում է, որպեսզի ինքը անձը, որը հատկապես եթե բարձր է 45 տարեկանից, կարողանա կանխարգելել շաքարային դիաբետը եւ մենք այդ հսկայածավալ թվերի հետ այլևս գործ չունենանք։ Կխնդրեմ նաեւ ասեք այն պատճառները եւ ռիսկի գործոնները, որոնք դառնում են պրեդիաբետիկ փուլի կամ առհասարակ դիաբետի առաջացման պատճառ։ Ինչպես գիտենք, նորմայում գլյուկոզան մեր էներգիայի աղբյուրն է։ Եվ առողջ մարդու մոտ գլյուկոզայի մակարդակը օրգանիզմում ինսուլին հորմոնի գլխավորությամբ եւ մի քանի այլ հորմոնների մասնակցությամբ կարգավորվում է օրվա ընթացքում ֆիզիկական ակտիվության ընթացքում։ Այս պարագայում պրեդիաբետի ժամանակ մենք ունենում ենք օրգանիզմում բարձր ինսուլինի մակարդակ կամ նորմալ ինսուլինի մակարդակ, սակայն այն չի բավարարում եւ չի կարողանում պահպանել գլյուկոզան այնպիսի նորմայի մակարդակում, ինչպիսին անհրաժեշտ է առողջ մարդու մոտ, եւ հնարավոր է, որպեսզի առաջանա երկրորդ տիպ շաքարային դիաբետ։ Հետաքրքիր է նաեւ իմանալ, թե ինչքան ժամանակ կարող է տևել պրեդիաբետի փուլը։ Այս փուլը կարող է տևել 3-ից մինչև 10 տարի։ Հնարավոր է 3 տարվա ընթացքում արագ զարգանա շաքարային դիաբետ, ընդ որում ըստ ԱՀԿ տվյալների հնարավոր է նորմալ շաքարի թիվ ունեցող անձանց մոտ զարգանա 8%-ի մոտ զարգանա շաքարային դիաբետ եւ 27%-ի մոտ պրեդիաբետ կարող է զարգանալ։ Փաստորեն այս խնդիրը տարածված է եւ աշխարհում եւ Հայաստանում։ Հետաքրքիր է, հնարավոր է պայքարել այս խնդրի դեմ եւ ինչպես կարելի է պայքարել։ Պայքարելու համար պրեդիաբետի դեմ պետք է պայքարել ռիսկի գործոնների եւ վնասակար սովորությունների դեմ։ Այ ամենաառաջին ռիսկի գործոններից մեկն է ֆիզիկական քիչ ակտիվությունը, սակա ֆիզիկական ակտիվությունը։ Հաջորդը հավելյալ քաշը բնականաբար, մյուսը տարիքն է, մյուսը իհարկե սննդակարգն է, հատկապես չբալանսավորված եւ բարձր կալորիաներով հագեցած սննդակարգը։ Հաջորդը ժառանգական տվյալներն են, եթե մոտ ազգականի մոտ, հատկապես ընտանիքի անդամի մոտ առկա է շաքարային դիաբետ, ուրեմն արդեն վաղ փուլերում պետք է պարտադիր շատ շուտ ստուգել գլյուկոզայի մակարդակը արյան մեջ, ընդ որում ոչ միայն քաղցած, նաև ուտելուց 2 ժամ անց, եւ կամ նրանց եթե հարմար չի շուտ ստուգելը, կարող են ստուգել գլիկոլիզացված հեմոգլոբինը, որը չպետք է գերազանցի 5.7%-ը։ Առողջ սննդակարգը մեծ նշանակություն ունի
ճիշտ քաշի պահպանմանը եւ ընդհանրապես լավ իմունիտետ ունենալու համար։ Ուստի սննդակարգում հատկապես պրեդիաբետ ունեցողներին խորհուրդ է տրվում օգտագործել ոչ քաղցր մրգեր օրվա ռացիոնում անպայման, ինչպես նաեւ պարտադիր բանջարեղենի օգտագործումը, ավելացնել ֆիզիկական ակտիվությունը այն նորմայից, ինչքան իրենք անում են առօրյայում, եւ պարտադիր հետևել արյան բիոքիմիական անալիզներին, խոլեստերինի մակարդակին եւ շաքարի իհարկե մակարդակին արյան մեջ։ Շնորհակալություն։ Կխնդրեմ նաև ասեք, թե ինչ ակցիաներ են գործում ԻՄՄԱ բժշկական կենտրոնի այցելուների համար։ ԻՄՄԱ բժշկական կենտրոնում պարբերաբար գործում են ակցիաներ այս շաբաթների ընթացքում, որով այնի սոնոգրաֆիան կկատարվի 50% զեղչով, ինչպես նաև վահանաձև գեղձի սոնոգրաֆիան կկատարվի անվճար։ Շնորհակալություն։ Դե ինչ, եղեք առողջ, որպեսզի ունենաք առողջ ու ստեղծագործ մտքեր։ Եթերում օրվա դեղատոմսներ։ Կհանդիպենք։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։